LG Electronics-ը հերթական շնորհանդես է Հայաստանում կազմակերպեց պաշտոնական իր գործընկեր Արայ ՍՊ-ի միջոցով։ LG Electronics-ը այս անգամ հանրությանը ներկայացրեց նորագույն տեխնոլոգիայով V-Inverter և Titan օդորակիչների սերիաների տեսականինները։ Ժամանակից առաջ անցնելով նրանք կատարյալ սառեցումը ապահովում են բավականին դյուրին կերպով դիմակայելով բարձր ջերմաստիճանին։ Հզոր կատարողականության հետ մեկտեղ ինվերտեր վիշտակ հոշտված են նաև հոսանքի խնայողության, որը բարձրացնում է գնորդի կյանքի որակը, հոգում է առողջության մասին և իր տեսակով շատ նորաձև է։ Ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ և պաշտոնապես ներկայացնել Titan և Inverter վերջին սերնդի օտորակիչները։ Բոլորս գիտենք, որ Հայաստանում պայմանները պարտադրում են ունենալ զովացման և ջերմացման համակարգերը։ Հուսով եմ, որ այս օտորակիչները կգրավեն առաջատար դիրքերը շուկայում։ LG Titan օտորակիչների շարքը ստեղծված է դիմակայելու ցանկացած եղանակային պայմանների։ Արևադարձային կոմպրեսորը նախատեսված է շահագործելու 24 ժամ շարունակ տարբեր ջերմաստիճաններում։ Սա մասամբ իրականացվում է հակակոռոզիոն ծածկի շնորհիվ, որը կոռոզիայի նկատմամբ ավելի դիմացկուն է դարձնում ջերմային փոխորակիչը։ Titan շարքը նաև իզորու է սառը օդը տարածելու մինչև 10 մետր հեռավորության, որը բացառիկ է ոլորտի արդյունաբերության մեջ։ Տան հաճելի մթնոլորտը լավելի է հարստացում Inverter V և Titan շարքերի օդի մաքրման և զտման տեխնոլոգիաներով։ Նորամուծություն հայկական շուկայում փորձեցինք ներկայացնել և արդեն վաճառքում կլինի առանգելության բոլոր վաճառասրահներում նոր սերնդի LG օդորակիչները, որոնք բավականին տարբերվում են շուկայում առկա համանման մնացած օդորակիչներից իրենց որակական հատկություններով, ինչպես արդեն նշվեց մեր կորեական գործընկերների կողմից, նշված ապրանքները աչքի են ընկնում ոչ միայն իրենց դիզայնով, այլ նաև բավականին բարձրորակ են և օդի ֆիլտրման և քամու արագության և ուժգնության և արագ սառեցման և ֆիլտրացիայի բազմակի աշճաններով ֆիլտրելով։ Նշենք, որ մեքենայական մաքրման գործառույթը մաքրում է ամբողջ տան օդը, միաժամանակ ստերիլիզացնելով այն ներսից, կանխելով բորբոսի կամ բակտերիաների առաջացումը։ Օդի մաքրումը այսքանով չի սահմանափակվում։ Հակաալերգիկ և վիրուսասպան ֆիլտրը վերացնում է ալերգիան։ Ապատիտը, ինչպես նաև 99.9%-ով չեզոքացնում է ծիահի վիրուսը 24 ժամվա ընթացքում։ Եռակի ֆիլտրը նվազեցնում է ալերգիայի ախտանիշները և հեռացնում տհաճ օդը, իսկ պլաստմասե ֆիլտրը չեզոքացնում է միկրոսկոպիկ աղտոտիչները և փոշին, ինչպես նաև բացիլները և կենդանիները։ Նոր Inverter V և Titan շարքերը հասանելի են 2012 թվականի ապրիլի 25-ից։ Լիլիթ Խաչատուրյան, Աշոտ Մնոյան, Սլաքեյ։